Միացյալ Նահանգները պատրաստվում է մի քանի ռազմանավ եւ եւս 2500 զինծառայող ուղարկել Մերձավոր Արևելք, ուժեղացնելու Իրանի դեմ պատերազմին մասնակցող զորքերը։ 4 անանուն պաշտոնյայի հղում անելով հայտնում է ամերիկյան իշխանամերձ Newsmax-ը։ Օրեր առաջ էլ դեպի Մերձավոր Արևելք էր ուղղություն վերցրել ամերիկյան USS Tripoli դեսանտային հարձակողական նավը։ ԱՄՆ նախագահը երեկ միջդեռ ակնարկել է, թե մտադիր չէ զորք ուղարկել։ Ես զորքեր չեմ տեղակայում ոչ մի տեղ։ Մենք կանենք այն, ինչ անհրաժեշտ կլինի, լրագրողի հարցին պատասխան ասել է Դոնալդ Թրամփը։ Նա սակայն հաստատել է, որ Պենտագոնին $200 միլիարդ է հարկավոր Իրանի դեմ պատերազմը շարունակելու համար։ Մեր սպառազինությունն իսկապես հիանալի որակի է։ Պարզապես ցանկանում ենք վստահ լինել, եւ այդ գումարը փոքր գին է համոզվելու համար, որ մենք ամենաբարձր մակարդակում լինենք։ Reuters-ը իր աղբյուրներին հղումով գրում է, որ լրացուցիչ զորքն ու ռազմանավերը հարկավոր են Հորմուզի նեղուցով նավթատար նավերի անվտանգ անցումն ապահովելու համար։ Սակայն դրա համար ԱՄՆ-ն կարող է ստիպված լինել նաև զորք տեղակայել Իրանի ափամերձ գծում, նշել են աղբյուրները։ Axios-ն էլ գրում է, որ ԱՄՆ-ն քննարկում է իրանական Խարկ կղզին օկուպացնելու կամ շրջափակելու հարցը, ստիպելու Իրանին, որ վերաբացի նեղուցը։ Հենց այս կղզուց է արտահանվում իրանական նավթի մոտ 90%-ը։ Եվրոպական 5 երկիր, նաև Կանադան եւ Ճապոնիան հայտարարել են, որ պատրաստ են միանալ Իրանի կողմից նեղուցի շրջափակումը վերացնելու առաքելությանը։ Գերմանիան ու Նիդերլանդները սակայն հայտարարել են, իրենց մասնակցության նախապայմանն է հրադադարը։ Այս հայտարարություններից հետո նավթի գինը նվազել է $120-ից հասնելով $107 մեկ բարելի դիմաց։ Ում ինչ հաղորդվում է, թե ԱՄՆ-ն մտադիր է հավելյալ զորք ուղարկել Մերձավոր Արևելք, Իսրայելի վարչապետը հայտարարել է, որ այս օրերին իրականացված ավիահարձակումների արդյունքում Իրանն այլևս չունի ուրան հարստացնելու կամ բալիստիկ հրթիռներ արտադրելու կարողություն։ Երեկ հրավիրված մամուլի ասուլիսին Բենյամին Նեթանյահուն ասել է, որ այժմ աշխատում են ոչնչացնել ոչ միայն բալիստիկ հրթիռներն ու միջուկային ծրագրի մնացած մասը, այլ նաև օբյեկտները, որտեղ հրթիռներ են արտադրվում։ Եվ արդեն հիմա 20 օր անց կարող եմ ձեզ ասել, Իրանն այսօր չունի ուրան հարստացնելու եւ բալիստիկ հրթիռներ արտադրելու հնարավորություն։ Մենք շարունակում ենք ոչնչացնել այդ հնարավորությունները։ Մենք դրանք ամբողջությամբ կվերացնենք փոշու վերածելով։ Նեթանյահուն նշել է, թե համաձայնել է իրանական գազի հանքավայրերին չհարվածելու Թրամփի խնդրանքին։ Նա նաև հերքել է մեղադրանքները, թե Իսրայելն է ԱՄՆ-ին ներքաշել պատերազմում։ Իսկապես որևէ մեկը կարծում է, որ ինչ-որ մեկը կարող է նախագահ Թրամփին ասել, թե ինչ անի։ Դե լավ, վերջացրեք, ասել է նա, հավելելով, որ պատերազմը կարող է ավարտվել ավելի արագ, քան ակնկալվում է։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի խոսնակ գեներալ Ալի Մոհամմադ Նայեինին հերքել է Նեթանյահուին, պնդելով, որ հրթիռների արտադրությունը շարունակվում է պատերազմի ընթացքում եւ հրթիռների պակաս չունեն։ Այս հայտարարությունից ժամեր անց կորպուսը հայտարարեց, որ Նայեինին սպանվել է ավիահարվածից։ Չնայած Մոջթաբա Խամենեին Իրանի գերագույն առաջնորդն ընտրվելուց եւ վիրավորվելուց հետո դեռ չի ներկայացել հանրությանը, իրանական Թասնիմն այսօր նրա անունից երկրորդ տեքստային ուղերձն է տարածել։ Դրանում նա ցավակցել է նախագահ Փեզեշքյանին իսրայելական հարվածից օրեր առաջ հետախուզության նախարարի սպանության կապակցությամբ եւ շեշտել է, որ պետք է արագ լրացնել Էսմայիլ Խատիբից հետո առաջացած բացը։ Նախարարությանն էլ Խամենեին կոչ է արել ապահովել անվտանգությունը, մեջբերում եմ ներքին եւ արտաքին թշնամիների դեմ։ Պատերազմի 21-րդ օրը Իսրայելը շարունակել է ավիահարվածները Իրանի, ինչպես իրենք են պնդում, ահաբեկչական ենթակառուցվածքներին Քարաջ, Քերման քաղաքներում, Հորմոզդան նահանգի Լենգե նավահանգստում, նաև Թեհրանում։ Իսրայելը հարվածել է նաև Լիբանանի հարավին, կան զոհեր եւ վիրավորներ։ Իրանն իր հերթին հարվածել է Իսրայելին, այդ թվում Հայֆայի նավթավերամշակման գործարանին, որի աշխատանքը մասամբ դադարեցվել է։ Ուժասների մասին չի հաղորդվում։ Իրանը նաև շարունակել է հարվածները Պարսից ծոցի երկրների էներգետիկ ենթակառուցվածքներին։ Պաշտոնական տվյալներով Իրանում պատերազմի հետևանքով սպանվել է 1444, վիրավորվել 18550-ից ավելի մարդ, սակայն իրավապաշտպանները նշում են, որ զոհերի թիվը հասել է 3186-ի։ Լիբանանում պաշտոնական տվյալներով զոհերի թիվն անցել է 1000-ը, վիրավորը 2584 մարդ։ Իսրայելում զոհվել է 18, վիրավորվել 3730 մարդ։